Հայաստանի Հանրապետության մեծարգող նախագահ, հարգելի գործարարներ, հարգելի հյուրեր, նախագահը շատ ճիշտ նկատեց, որ մենք ըստ էության գտնվում ենք մեր երկրի զարգացման մի շատ կարևոր փուլում, երբ քաղաքական հեղափոխությունը պետք է տրանսֆորմացվի կամ ավելի ճիշտ զուգորդվի տնտեսական հեղափոխությամբ։ Եվ իհարկե այս գործում մեր մեծագույն դաշնակիցը, Հայաստանի մեծագույն դաշնակիցը գործարար Խավն է, և մենք հույս ենք դնում մեր գործարար մարդկանց տաղանդի վրա, որովհետև մի քանի անգամ ասել եմ, որ ինչպես ամեն մարդ չէ, որ կարող է ստեղծել արվեստի գլուխ գործոց, ինչպես ամեն մարդ չէ, որ կարող է ճեղքում իրականացնել գիտության մեջ, այդպես էլ գործարարությունը հատուկ տաղանդի կարիք և անհրաժեշտություն ունի, և ես համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունում և ընդհանրապես հայ ժողովրդի բազմաթիվ ներկայացուցիչներ տիրապետում են այդ տաղանդին, ընդ որում ոչ միայն նրանք, ովքեր այսօր արդեն զբաղվում են դրանով, այլև մարդիկ, ովքեր ինչ-ինչ պատճառներով ձեռնպահ են մնացել Հայաստանում նման գործունեություն ծավալել, մեր դերն է, որպեսզի քաջալերենք այդ մարդկանց, աջակցենք, օգնենք, նպաստենք, որպեսզի այդ տաղանդը լիարժեք բացահայտվի։ Հիմա այդ նոր փուլը թևակոխելուց առաջ Հայաստանում տեղի են ունենալու արտահերթ խորհրդանական ընտրություններ, և դուք տեղյակ եք, որ այս ընտրություններում պատգամավորների, թեկնածուների թիվը, ովքեր նաև համարվում են գործարար, էականորեն նվազել է, և դա Հայաստանում տեղի ունեցող քաղաքական պրոցեսների արդյունք է։ Բայց ես ուզում եմ ընդգծել, որ սա որևէ կերպ չի կարելի մեկնաբանել Հայաստանում գործարարի կարգավիճակի նսեմացմանը նպաստող կամ գործարարի կարգավիճակը նսեմացնող գործընթաց։ Ընդհակառակը մենք համոզված ենք և ուզում ենք և հասնելու ենք դրան, որ Հայաստանի Հանրապետությունում լինել գործարար, այսինքն արդյունք ստեղծող մարդ, նշանակելու է շատ ավելին, քան նշանակում է օրինակ պատգամավոր, նշանակում է նախարար և պետական որևէ պաշտոնյա։ Սա ընդհանուր առմամբ չեմ ուզում, որ սա էլ մեկնաբանվի որպես պետական պաշտոնյայի կարգավիճակի նսեմացում։ Ուղղակի կարծում եմ, որ մեր երկրի ապագան կառուցելու գործում շատ ճիշտ դերաբաշխում պետք է արվի, և ընդհանրապես բիզնեսը, տնտեսությունը չպետք է քաղաքականացվի, և դա կարծում եմ բխում է բոլորի շահերից, և հանրության, և գործարար Խավի, և արդյունավետ կառավարման շահերից։ Ես ուզում եմ ընդգծել, որ այն պրոցեսները, որոնց մասին ես առիթ ունեցա խոսել նախորդ ամիս Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում կամ այս ամսվա ընթացքում էլ, այդ պրոցեսները սկսել են իրենց դրսևորել։ Եթե հիշում եք, շատ քննարկվում էր, որ մեր երկրում տնտեսական ակտիվության ցուցանիշը անկում է ապրել սեպտեմբերին, և ըստ էության կառավարության մեկնաբանությունը հետևյալն էր, որ տեղի են ունենում բնականոն գործընթացներ, և երկրի տնտեսությունը տրանսֆորմացիայի մի գործընթաց է ապրում, և տեղի են ունենում տնտեսական կառուցվածքի փոփոխություն։ Ըստ էության արդեն հոկտեմբեր ամսվա տնտեսական ակտիվության ցուցանիշները գալիս են վկայելու, որ նման մեկնաբանությունը իրավիճակի հիմնավոր է, որովհետև սեպտեմբերի ակումից հետո մենք հոկտեմբերին ունենք 3% տնտեսական ակտիվության ցուցանիշ, այսինքն տնտեսական ակտիվության ցուցանիշի աճում ենք այն պայմաններում, երբ երկրի ավանդական ոլորտները երկնիշ անկումներ են արձանագրել, խոսքը գյուղատնտեսության և հանքարդյունաբերության մասին է։ Եվ մենք ըստ էության հոկտեմբերին ունենք արդյունաբերության 8.1%-անոց աճ, որը տեղի է ունեցել ոչ հանքարդյունաբերության հաշվին, այսինքն արտադրության հաշվին,
ինչը մեզ համար բավականին լավատեսական և ուրախացնող ցուցանիշ է, միևնույն ժամանակի տարբերություն սեպտեմբերի։ Ունեցել ենք արտահանման 12%-անոց աճ, ինչը նշանակում է, որ մեր կանխատեսած և բարձրաձայնած առողջացման պրոցեսները մեր երկրում իհարկե տեղի են ունենում։ Այս ամենը չի նշանակում իհարկե, թե մենք մտադիր ենք անտեսել հանքարդյունաբերությունը կամ մենք չենք կարևորում գյուղատնտեսությունը, բայց մեր առաջ շատ հստակ խնդիր է դրված, որ Հայաստանի Հանրապետությունում հանքարդյունաբերությունը պետք է տեղի ունենա լավագույն միջազգային բարձր ստանդարտներին համապատասխան և կանխատեսելի լինի շրջակա միջավայրի պաշտպանության առումով և մեր երկրի ազգային և տնտեսական շահերի պաշտպանության առումով և գյուղատնտեսության մեջ մենք մտադիր ենք լրջորեն աջակցել նոր տեխնոլոգիաների ներդրմանը, այնպիսի տեխնոլոգիաների ներդրմանը, որոնք որևէ նեգատիվ ազդեցություն չեն ունենա մեր գյուղատնտեսական արտադրանքի էկոլոգիական առումով մաքրության և ընդունելիության վրա, բայց միևնույն ժամանակ մեր գյուղատնտեսությունը այդպիսի մեծ կախվածություն չի ունենա, ասենք, եղանակային պայմաններից և գաղտնի կերպով Հայաստան սպրտած վնասատուներից։ Շատ կարևոր է նաև ինձ համար և մեզ համար վերջին ամիսներին շատ խոսվում է ներդրումների և ներդրումային ծրագրերի մասին։ Անկեղծ ասած, ես այս թեմային խուսափում էի անդրադառնալ և հիմա էլ շատ առանձնապես գոհ չեմ, որ պիտի անդրադառնամ, որովհետև չեմ ուզում այս խնդրի մասին խոսել, քանի դեռ կոնկրետ ներդրումները իրականություն չեն դարձել։ Բայց հիմա, քանի որ մենք նոր փուլ ենք մտնում, ես ուզում եմ վստահորեն արձանագրել, որ եթե այն տնտեսական ներդրումային ծրագրերը, որոնց վերաբերյալ այս պահին արդեն կան շատ կոնկրետ պայմանավորվածություններ և պարտավորություններ, եթե այդ ներդրումային ծրագրերը իրականություն դառնան մեր պայմանավորված ժամկետներում, արդեն հաջորդ տարի Հայաստանի Հանրապետությունը տնտեսական առումով բոլորովին նոր կարգավիճակ և բոլորովին նոր դաս կունենա, որովհետև այդ մի քանի խոշոր ներդրումային ծրագրերը ի վիճակի կլինեն ոչ միայն ամբողջությամբ փոխել Հայաստանի տնտեսության կերպարը, այլև նոր հորիզոններ կբացեն մեր հետագա տնտեսական զարգացման համար։ Եվ ես ուզում եմ հույս հայտնել, որ Հայաստանում և Հայաստանից դուրս հայության շրջանում այս ուղերձը շատ հստակ կտարածվի և մենք ուզում ենք ևս մեկ անգամ վերահաստատել, որ Հայաստանում սեփականության վերաբաշխում չի լինելու, սեփականության իրավունքը երաշխավորված է, ներդրումների անվտանգությունը երաշխավորված է և մենք հույս ունենք, որ քաղաքական գործընթացները մեր գործարարներին կքաջալերի նորանոր ներդրումներ անել, որովհետև իսկապես, ինչպես քաղաքական հեղափոխության դեպքում, այնպես էլ տնտեսական հեղափոխության դեպքում մեր ամենակարևոր և աշխատող բանաձևը ներառումն է մասնակցությունը յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր գործարարի շահագրգռվածությունը այդ հեղափոխությունը իրականացնելու և մենք հույս ունենք, որ յուրաքանչյուր ոք, ով քայլ ունի անելու, անպայման կանի այդ քայլը, ընդ որում մենք հույս ունենք, որ այդ պրոցեսին կներգրավեն նոր մարդիկ, նոր ուժեր և Հայաստանի Հանրապետությունը իսկապես կդառնա մի երկիր, որտեղ ոչ թե խոշոր բիզնեսը փոքրանում է, այլ փոքր բիզնեսը դառնում է միջին, միջինը խոշոր և այդպես շարունակ։ Սա շատ կարևոր արձանագրում է, որովհետև երբեմն տպավորություն է ստեղծվում, որ մենք պայքարելով հանում փոքր բիզնեսի, ուզում ենք այնպես անել, որ նա հավերժ մնա փոքր և պայքարելով ընդեր խոշոր բիզնեսի, ուզում ենք այնպես անել, որ նա հնարավորինս փոքրանա։ Այսպիսին չէ, մենք ուզում ենք, որ Հայաստանի տնտեսությունը իրոք լինի տեխնոլոգիական, արդյունաբերական տնտեսություն, որը իսկապես համապատասխանում է 21-րդ դարի չափանիշներին, հնարավորություններին, հեռանկարներին և ինչու չէ, որոշակիորեն արձագանքում է այն մարտահրավերներին, որ կա մեր երկրի առաջ,
տնտեսական, քաղաքական, նաև անվտանգային առումով։ Հարգելի բարեկամներ, մեր այս հանդիպումն անցեկացվում համահայկական կարևորագույն միջոցառման նախորյակին, ինչպես գիտեք, վաղը Լոս Անջելեսում մեկնարկելու է Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից կազմակերպվող հերթական հերոստամարաթոնը։ Հայաստան համահայկական հիմնադրամը մեր երկրի զարգացման համար ստեղծված կարևոր գործիքներից է։ Այն կոչված է միավորել մեր ջանքերը և համախմբել մեզ միասնական ծրագրերի ու նպատակների իրագործման շուրջ։ Անցյալում առկա բացասական երևույթները ստվեր նետեցին հիմնադրամի գործունեության, նրա հիմքում դրված սկզբունքների վրա և խաթարեցին նրա նկատմամբ եղած վստահությունը։ Տնօրենի փոփոխությունը կոչված էր վերականգնել հասարակության անհրաժեշտ վստահությունը հիմնադրամի նկատմամբ և այն վերստին դարձել է հայ ժողովրդի համախմբմանը ծառայող կառույցի։ Իրականացվելու են սկզբունքային փոփոխություններ հիմնադրամի կառավարման գործընթացում, այն դարձնելով առավել թափանցիկ, վերահսկելի, հաշվետու և արդյունավետ։ Այս փոփոխությունները շատ շուտով տեսանելի կլինեն և կներկայացվեն հանրությանը։ Վերափոխվելու է հիմնադրամի գործադիր մարմնի կառուցվածքը, ծրագրային բովանդակության մաքսիմալ արդյունավետությունը և ծախսերի նպատակայնությունը ապահովելու համար։ Գտնում եմ, որ հիմնադրամը կարող է լուծել առանցքային այնպիսի խնդիրներ, որոնք այս պահին կառավարությունը առկա ռեսուրսներով չի կարող լուծել։ Այդ իսկ պատճառով կարևորում եմ գործարար համայնքի աջակցությունը հիմնադրամին։ Այս տարվա հավաքված գումարները ծառայելու են Արցախում խորքային հորերի ու կաթիլային ոռոգման համակարգերի զարգացմանը, Հայաստանում ենթակառուցվածքների զարգացմանը, դպրոցների արևային էներգիայով սնուցման համար անհրաժեշտ քայլերի ձեռնարկմանը, բարձր տեխնոլոգիաների ստարտափերի համար բարենպաստ պայմանների ստեղծմանը, երիտասարդական ստեղծարար կենտրոնի հիմնմանը։ Հիմնադրամը գործելու է բացարձակ թափանցիկության և բարձր հաշվետվողականության սկզբունքով, մենք անելու ենք հնարավորը, որպեսզի ձեր նվիրաբերած ամեն լումը ծառայի իր նպատակի։ Եվ ի վերջո մեր գործողությունները վերջին ամիսներին հենց դրան են ուղված եղել, որովհետև գիտեք, հիմնադրամի տնօրինության շուրջ ստեղծված իրավիճակը կարծում եմ բոլորիդ հայտնի է, և այդ ժամանակ հնչում էին հարցեր, թե արդյոք պետք էր այդ ամենը անել թափանցիկ հրապարակային բոլորին հասանելի ձևով։ Ես կարծում եմ, որ այո, հենց այդպես էր պետք անել, որպեսզի բոլորի համար շատ հստակ լինի, որ Հայաստանի կառավարությունը որևէ կերպ չի հանդուրժի, թեկուզ մի լումայի ոչ ճիշտ օգտագործումը, որովհետև իսկապես Հայաստան համահայկական հիմնադրամի գումարները, դրանք հայության ջանքերով և քրտինքով հավաքված գումարներ են, և այդ գումարները պետք է լինեն միանշանակ վստահելի ձեռքերում, և մեր բոլոր գործողությունները ուղված են վստահելիության մակարդակը բարձրացնելուն, և որևէ կասկած չկա, և որ մենք բոլոր միջոցները կձեռնարկենք հիմնադրամի գործունեությունը առավել արդյունավետ, առավել թափանցիկ դարձնելու համար։ Եվ ես հույս ունեմ, որ այս գործողությունները և ընդհանրապես այն մթնոլորտը, որ տիրում է Հայաստանում, իր արձագանքը կգտնի հայության շրջանում, նաև հայաստանցիների շրջանում, և Հայաստան համահայկական հիմնադրամի հերթական դրամահավաքը կանցնի բարձր տրամադրությամբ և մեծ արդյունավետությամբ։ Շնորհակալություն։